Ես ես մեն այդ օրինակը ուղղակի բերեմ, ոչ ոք չարեց մեր հայկական այս իրողության մեջ։ Գեներալ Շարլ դե Գոլը, երբ որ ընտրվեց շատ ծանր պայմաններում եւ Ֆրանսիայի համար շատ դժվար իրավիճակում եւ Ալժիրի պատերազմներ եւ այլն, ինքը հենց մյուս օրը հանդես եկավ եւ ասեց ես բոլոր ֆրանսիացիների նախագահն եմ։ Այսինքն դեմ են քվեարկել թե դեմ չեն քվեարկել, բայց ես բոլորի նախագահն եմ։ Դա խոսքը այն մեծության մասին է, որը որ գալիս է իր ազգը զարգացնելու, իր ազգը ավելի ամրապնդելու, իր ազգը հզորացնելու եւ այլ, իր պետությունը հզորացնելու։ Եվ ինքը իրականում Ֆրանսիան դարձրեց շատ լուրջ մի գործոն, այն ժամանակ պատերազմից հետո դուք գիտեք կոլաբորացիոնիստների հետ եղած պատմությունները եւ այլ։ Հիմա նույնը չեմ ուզում շատ կենտրոնանամ, օրինակն եմ ասում։ Նա հանճարեղ մի անձնավորություն էր։ Հիմա որևէ մեկը այս իշխանություններից առաջինից սկսած մինչև այսօր չկանգնեցին ու չասեցին անընդհատ գնաց հակամարտություն, որի պրտը որևէ մի կլանը կամ չգիտեմ մի խմբավորումը կամ իշխանությունը պահպանելու համար այս անեն այն անեն եւ այլն։